ես ոչ ներողության ակնկալիք ունեմ, ոչ մի բան չունեմ. Բոլորս կդառնանք. Աբրածկենա այն մարդը, որ ինքը այնքան անթերի է, որ դիակ չլինի. Մենք ունենք նորովի ամբողջությամբ, նոր բանաձևով, հանրության առջև ելույթ ունենալով, մեր սխալները ընդունելով, բայց աբակայի նոր հայտ ներկայացնելով, միասին կանգնելու խնդիրը և հրամայականը։ Ժառանգությունը ետվել է, ձեր աչքի առջև, վրիբել է, ծնգել է, չի ծնգել, ընգել է, չի ծնգել, բայց ետվում է, թո ամեն մեկ այդպես լինի։ Երանի բոլոր հուսակցությունները ունենային այնպիսի հնարավորություն, որ ձեր առջև հավաքվելով ասեն, որ մեղավորը մենք ենք նաև, և մենք այս շրջանը խորհրդարանից դուրս մեզ հասնում է, որտեղ մենք պիտի համեստանանք, մենք պիտի բարգեշտանանք, մենք պիտի հասկանանք, թե հանրային ծառայության իրական իմաստը ինչ է, և դուք ժառանգությանը կգտնեք խորհրդանում, թե դուրս կարծունի սխալական, թե չէ, ժողովրդի կողքին, բանդախցերում, տաղավարություններում, հրապարակներում, ասուլիսներում, սահմանադրական բոլոր հնարավոր եղանակներով, և Տավշյա հեղափոխությունը, նախարար Հարությունյան և պարոն Սարգսյան չուրախանակ ընդրագողությունից ձեր, ինձնից որևէ բան չկողացար, ես ոչ մի բանի կարիք չունեմ, դուք մտածեք, թե ժողովուրդը ժողովրդից ինչ է կողացել, բայց դուք հասկացեք, որ ասում ենք մեր բանաձևում Տավշյա հեղափոխություն, դա նշանակում է, որ ընդրական շրջանով, չնդրական ընթացակարգով բան չի փոխվում, և ուրեմն ճիշտ է, որ ժողովուրդը, սասնաձրերը փորձում են այլ եղանակով, բայց անգամ այլ եղանակով էլի չստացվում, ուրեմն ինչ, իսկ այդ ուրեմն ինչի պատասխանը Երևանում լինի, թե Գյումրիում, Վանաձորում, քաղաքում, գյուղում, Սփյուռքում, միայն ես չէ, որ պիտի քաղաքացում պատասխանեմ, որ սա է բանաձևը, այդ բանաձևը միասին պիտի գտնենք, նոր վիճակ է, նոր իրականություն է, մենք հարկում ենք, ես հարկում եմ իր ընդրակողությամբ հանդերձ Սերս Ազատի Սարգսյանին, բայց ինքը ընդրակող է, ինքը պետք է հրաժարական տա, ինքը պետք է չլինի Հայաստանի նոր վարչապետը կամ գենսեքը, հանուն Հայաստանի Հանրապետության, այլ եղանակ պետք է լինի, և եթե ինքը փորձեց, ես կլինի այն մարդկանց կողքին, մենք ժառանգությունը կլինենք այն մարդկանց կողքին, ովքեր պիտի ամեն ինչ անենք, մարդ ենք, որ կանխենք սերժապետությունը, հուսակցապետությունը, և վերջապես ունենան ռոմանտիկ ճանչի Հայաստանի Հանրապետություն։ Եվ մենք համարում ենք, որ նրանք, ովքեր դեմ են կվերգել Ղարավարության ծրագրին, ընդդիմություն են։ Ես համարում, որ Գայիկ Ձարուգյանը մի քանի տարի այս հրապարակում պիտի մնար, ժողովրդին չթողներ, ժառանգության մենակ չթողներ հերթական անգամ ժողովրդին, ինքը սխալ է արել, թո ինքը ասել ես սխալ եմ արել, և հիմա վերաթարցել, գանք եք, քաղաքականություն է, դաշնակցությունը, Հագը միասին էին, դաշնակցություն դուրս եկավ, ամեն մեկ իր քաղաքական նպատակահարմարություն և թայմինգը ժամանակի ընդրությունը ունի, այնպես որ Կարեն Ղարաբեդյանը շատ արժեքավոր հայրենագից է, գիտելիքների դեր մարդ է, հիմնականում Ռուսաստանում հաջողակ բիզնես, կառավարում, մենեջմենթ սովորած մարդ է, մարդ է, որ ըստ երևույթին Հայաստանում ունի բիզնես շահեր, որ ինքը բարդավոր է որպես վարչապետ զեկուցել ժողովրդին, և եթե ինքը զեկուցի, եթե ինքը ինքնա գնա հատականի, նաև իր հուսակության բահով, ես կարծում եմ, որ ինքը հեռանկար ունի Հայաստանի աբակայում, անկախ աբակայի այդ մանրագերդից, բանաձևումից, կոնֆիգուրացիայից, լավ, բայց քանի թե ինքը Սերժ Սարգսյանի դրածոն է, ոչ, յուրաքանչյուր մարդ, գյուղատնտեսություն, ընտանիք, կուսակցություն, ազգ, պետություն, ամեն տարի պիտի ետվի, թարմացվի, ժառանգությունը ապրում է հերթական ետման իր շրջանը։
An mnațort anun sirov sirum em yes Zaroy Postanjanin Nevanay Bakhshanin. Yura Bakhshani zntian dare tarsan 2 or arach. Ye apsos apsosum em vor gnatsin, bats anhrajesht er vor gnayin. Vor irents hamar er anhrajesht yev mes hamar. Vordev jarankutyuna yev nayev irenk yevs. Vordev nuyn baykari mech en kusov en kusov en. Nu în baicari meci. Bolorul sau etman garică, anrajeștiune, ramaia ganune. Am venit irvrabili așhadi, vidi edvi, vidi edi, ce știm asta pe ce scrie. Sa tarmasman, sa habejutian, sa abakai. Irnaman, virial, vostiganin, pe ceas tume ser saxian. Եվ ես պատկերացնում եմ, ես հարց հարցնում եմ երեկը դատարանի դիմաց, թե ինչ տեղեկություն պատկերացրեք այդ պատանդի վիճակը, քանի օր, թե շաբաթ, Սասնաձրերի տղաները և Վալերի Օսիպյանը միասին, միասին հաց են ուտում, միասին քննարկում են, ինչ են խոսել իրար հետ, հայ մարդիկ, հայաստանցիներ, և ինձ ուղղակի դանչում է, թե հույս է դալիս այդ խոսակցությունը, որի մասին ես որևէ բան չգիտեմ։ Եվ հիշեցնում եմ նաև այն ժամանակվա դատախազի խոսքերը, որ ես մամուլի միջոցով եմ իմացել, շնորհակալություն ձեզ, որ ասել է, որ եթե տղաները վայր դնեն զենքերը և պատատները ազատ արձակեն, քրեական պատասխանատվության խնդիրը կարող է և չկիրառվի։ Ուրեմն, եթե դա պետական պաշտոնյայի պետության արժանապատվություն ունեցող երկրի խոսքն է, ուրեմն ըստ այն պետք է լինի։ Սերժ Սարգսյան, Վալերի Օսիպյանի գներեք, ովքեր չեք մարդիկ գամբր չեն սիրում, ես գիտեմ, այստեղ ես իրեն տեսել եմ, թե որպես մրցակից, դեմ դիմաց, դուք ներգա եղել եք այդ ապրիլի 9-ի և ամեն ինչի նկատմամբ, բայց չփչացնենք ոստիկանին, զինվորին, հանրային, ծարային, ուսուցչին չփշացնենք։ Եթե գեներալ Օհանյանը ցանկանա, բարոն Օսկանյանը, Նիկոլ Փաշինյանը, Արամ Սարգսյանը, Էդմոն Մարուկյանը, Գագիկ Ծարուկյանը, Դաշնակցությունը, հանրապետական գուսակցության որոշ անդամներ և արդախորհրդարանական ուժերի, մեր երկիրը ներկայացնող մեծամասնության շարժումների ներկայացուցիչներ ուզենան նոր վիճակ ստեղծել մինչև ապրիլ, որ սա մեր երկիրը լինի հանրապետություն և ոչ թե սերժապետություն, մենք պատրաստ ենք։ Ուրեմն սա շատ լավ առիթ է, որ մեր նոր խոսնակը Գևոր Ղարամանյանը իր առաջի հարցի առաջի պատասխանը։ Հարցը, այսինքն ինչ ծրագրեր, ինչ օրակարգում են, տեսեք, օրակարգի հիմքում ընկած է աշխատանքը, ընդդիմության աշխատանքը ժողովրդի հետ, ու պետք է ժողովրդին կարողանանք բացատրել այդ կարևորությունը նոր պայքար սկսելու, այս վակուումային իրավիճակից դուրս գալու, իսկ հիմնական ուրեմն պահանջներից, այսպես ասեմ, հիմնական խնդիրներից մեկը դա ներկայիս սահմանադրությունն է, որ ներկայիս սահմանադրությունը միայն փոխելու դեպքում կարելի է կառուցել իրավական մեր, այսպես ասած, երազած երկիրը, ըստ այդմ նաև ընտրական օրենսգիրքը, ու հիմնական աշխատանքը, հիմնական այսպես ասած ծրագրային դրույթը, կետը կայանում է ժողովրդի հետ աշխատելու շուրջ։ Ես ընդհատեմ Գևորգին, ընդհատեմ չէ, ամփոփացնեմ, մենք հիմա անցնում ենք այսպես նոր շրջան, դուք պատկերացնում եք, չէ, երդասար, շնորհալի երդասար, որ հիմա մտնում է նոր վիճակի մեջ, ինչպես եթե դուք եղել եք առաջի օրվա լրագրող, մի օր եղել եք դուք էլ այս խսնակ, որն է օրակարգը, սահմանադրական կարգի հաստատում, իրավունք, Հայաստանի քաղաքացիություն, վերջապես 25 տարվա
գյացված ընտրություններից հետո, որը աշխարը գիտի, մենք գիտենք, ամենակարևորը մենք գիտենք, ոչ թե աշխարը. Երկրորդ, երկրի ինքնիշխանություն, որ մենք դառնանք ոչ մեկի գուբերնիա կամ նահանգ, Ռուսաստան, Ամերիկա, Եվրոպա, հարկում ենք բոլորին, բայց ոչ մեկը իրավունք չունի մեր ռազմավարական ակտիվների, ասետների 51% դերը լինել։ Հայ ժողովուրդ և Հայաստանի Հանրապետությունը իր ռազմավարական փաթեթի դերը պիտի լինի։ Կապ չունի, հակառուսական չէ, ով է լինի, մենք պիտի պահենք այդ բանը։ Ինձ երրորդը ազգային շահ, որը կապ ունի քաղաքացու ազատության իրավունքի հետ։ Եթե լիազորված իրավադեր, ոնց որ ես ասում եմ, քաղաքացի չունի, չկա ազգային շահ, չկա Արցախյան ամբողջականություն, իր աշխարհի և Հայաստանի կողմից իր տարածքային ամբողջականության հանդերձ, իր ճանաչմամբ։ Թուրքիա-Հայաստան հարաբերություններ, բացված սահմաններ կամ առանց նախապայմանների, թե փոխադարձ պայմաններով և այլն։ Պարոն Սարգսյանը պիտի մտածի, թե ինչ որ ինքը չի վայելում հայ ժողովրդի վստահությունը, անկախ նրանից, թե այս քաղաքում կամ այս դարում կամ այս ընտրությունում քանի դոգոց խփում է կամ չի խփում, և սա բարախաղ չի, ինքը չի խփել, բոլորս գիտենք ինչպես գնացել է, մենք էլ վրիպել ենք, դուք հարցել եք ինչու, ինչ է լիներ, մենք ունենայինք նախորդ գումարման մեր dream team-ը, մեր գադարյալ դիճակը և այլն, այս ընտրությունները այսպես էին լինելու, և Սերժ Սարգսյանը չի վայելում ժողովրդի վստահություն, և ինքը պիտի մտածի դրա մասին, և ինքը պիտի կոնե ունենա թասի, պատիվ, նամուս, չգիտեմ, ողնաշար, ասելու համար, որ իմ պատճառով, եթե ինքը չի ասելու, ես կասեմ, իմ պատճառով արտակարգը շարունակվում է, իմ քաղաքը դանության, որ իմ ընտանիքը, իմ եղբայրները, իմ թիկնապահները ունեն մեծ բիզնեսի շահեր, պապկաներ, լեսեպասեներ, ներգրումները և այնի մասին, որը ուղղակի խեղդում է Հայաստանի ժողովրդավարությունը և շարքային քաղաքացու իրավունքը։ Կարող է դա ասել, թե չէ։ Այնպես որ ես չեմ կարող մեկնել պարոն Սարգսյանի մտադրությունը, ես համաձայն եմ Արամ Սարգսյանի և ելքի տղաների, մյուսների հետ, ով հիմա արդեն ասում եմ, որ պետք է կանգնել, եթե նման հնարավորություն կամ վտանգ լինի, մենք ընդեղ կանգ, խնդիր չկա, թե ոնց կանգ արդեն գերևա, բայց ոչ ասպես ինքնասեր, ինքնահավան, ուրիշին դատող գնահատականներով։ Կարեն Ղարաբեդյանը, ես արդեն ասել եմ, եղել է, դուք գիտեք, որ Երևանի քաղաքապետ եղավ, բայց այդ շատ գարչ միջոցում, ոնց որ Պարոն Ղարաբեդյանը չտեղավորվեց այդ աթորում, այդ պաշտոնում, հասկացավ, որ դա իր տեղը չի, և շուտ գնաց Մոսկվա, և գնաց և գործ արեց, բիզնես արեց։ Պարոն Ղարաբեդյանը թող հայ ժողովրդին ասի, թե ինքը ունի բիզնես ինտրեստ Հայաստանում, թե չէ, Գազպրոմի միջոցով, թե ինչ, Ձագաձորի Մարիոթը, թե չգիտեմ ինչ ճաշարան, ամոթ բան չէ, բայց թող ժողովրդին ասի, որ իմ ընտանիքի բիզնես շահը սա է, ամոթ բան չկա, Կարեն։ Եվ եթե դրան վրաթիր, իմ ասում եմ, որ Ռաֆի, դու երազում ես, դրան վրաթիր, եթե ժամ զարկանա և ինքը ասի, որ սա իմ բիզնես ինչուստը, իմ ընտանիքի ներդրումը, Գյումրի, նաև այդ նոր
փողոցին սայնք մենք դրամատրը։ Նաև դրան վրատիր ասում եմ, որ ես պայքարել եմ գուսակցապետության դեմ, եւ ես ընդունում եմ, որ ես վարչապետ եմ այն գուսակցության մեջ, որը անցել է գերդիկներով։ Ես կարծում եմ, որ Գարեն Ղարաբեդյանը շատ գեղեցիկ նոր թարմ շուրջ ներգրավեցնող աշխարհին ընկալելի լինելու հանգամանքից բացի ըստ էության հայ ժողովրդի ներգրավիչ կտանը։ Եթե իսկ այդ եթե լինի ապրիլին, այդ եթե ուրեմն սիրով, բայց եթե եթե չեղավ, ուրեմն ոչ։ Չէ, գիտես ինչ, ես չգիտեմ, թե ես իմա հանդիպում եք ինձ հետ, Ռաֆի հետ, եւ ես չեմ ամաչում ձեզ ասել, ես չգիտեմ, ուրիշները գասեն ամեն ինչ գիտեն, ես չգիտեմ։ Արդյոք վրացիների եւ ուկրաինացիների հետ մենք մեծ դարբերություններ ունենք, որ իրենք Մայդան ունեն, կարող են ամիսներով գաննել, դարբեր եղանակներով պայքարել, իսկ մեզ մոտ շնորհակալություն քվե տալիս ենք, հետո ասում են ինչու չարեցիր։ Ես չգիտեմ, բայց եթե այսպես չի շարունակվելու, եթե իսկապես այդ շնորհալի երիտասարդ սերունդը, որ իսկապես գա Հայաստանում, մենք տեսնում ենք, ոչ միայն Թումոյում, ամեն դեպ տեսնում ենք, եթե այդ սերունդը պիտի մնա Հայաստանում, եթե Հայաստանի Հանրապետությունը պիտի մրցակից լինի, որ իր յուրաքանչյուր երիտասարդ քաղաքացի մնա Հայաստանում, ուրեմն ինչ որ բան պիտի փոխվի։ Իսկ եթե գամավոր Սերժը Սարգսյանը կամ Կարենը կամ Ղարաբեդյանը, մեկ ուրիշը, եթե գամավոր այդ գիտակցությունը չունեն, հարց ժողովուրդը ինքը, բացի ինձնից փոխելու, բացի ասես ինչ ենք անելու, այդ մեր ժողովուրդը պիտի գաննի, թե չէ։ Ես մի քանի անգամ եմ, որ սեփական հիմնադրած գուսակցության մեջ եղել եմ փոքրամասնություն։ Դա գաղտնիք չէ, մարդիկ գիտեն, խոսում են եւ այլ։ Ձեզ ասեմ հետեւյալը, հանուն պատմակրության եւ ճշմարտության, ոչ թե լրակրողական հեկնակի կամ ինչ, եւ ոչ թե որևէ մեկին անարգելու, ես բարձրացրի Լևոն Դերբեդրոսյանի, առաջին նախագահի ձեռքը որպես ընդդիմադիր տեխնազուի։ Ես իր ձեռքը բարձրացրի ժառանգության վարչության որոշման ուժի բերման, որտեղ ես էի ներգրավեցնում գուսակցությունը։ Իսկ ես դեմ էի այդ ձևակերպման, ոչ թե Լևոնի դեմ, գոմ էի այն ժամանակ Գարբազգեն Մանուկյան, Վահան Հովհաննիսյան եւ այլ, ես գոմ էի, որ ժառանգությունը զորակցել ընդհանրապես, ինչպես վերջի անգամ ասում ենք քաղաքապետական ընտրություններում ընդդիմության տվեք, կապ չունի Նիկոլե Անահիտը Զարուհի, այն ժամանակ ես կողմնակից եմ եւ փոքրամասնության մեջ մնացի, որ մենք ավելի ընդհանրական զորակցություն հայտնենք ընդդիմադիր այլընտրանքի նկատմամբ, առաջին։ Երկրորդը, այս վերջի ընտրությունում ամեն ինչ չէ, որ իմ ուզածով եղավ, թեև ես հիմա ասում եմ, որ շատ հպարտ եմ, որ գեներալ Օհանյանի եւ պարոն Սկանյանի եւ իրենց դիմագիստների հետ մենք ընդհանուր պայքար դարանք, որը անհրաժեշտ էր Հայաստանի քաղաքական մշակույթի տեսակետից։ Շատ հպարտ ենք եւ անհրաժեշտ էր։ Միգուցե ժամանակից շուտ էր, այս մեկը սխալ է, այդ մեկը ճիշտ է, բայց այդ անվանումը մյուսը իմ սրտով չէ։ Հիմա մեկը, ում սրտով չի, կարող է ինքը ասել, նեղանում է ասել, դու դավաճան ես եւ գնա գուսակցությունից, իսկ մեկ ուրիշը կարող է մնա եւ ասի, որ ես գրում եմ պատասխանատվությունը մեր ժառանգության անդամների եւ համագերների, որովհետեւ դուք 15 տարի, դուք ընկերներ, դարել եք պայքար Հայաստանի ազատության, ինքնիշխանության եւ ազգային շահի համար, եւ հենց այդպես դա ես արեցի, որքան հնարավոր եղավ։ Այնպես որ ես կարծում եմ, որ արդեն հասունացել էր պահը, որ Զարուհի Փոստանջանը իր սկզբունքային, ողնաշարային դարբերակման պատճառով անցներ սեփական գուսակցության ստեղծելուն, որը հավանաբար վերջերս չէր, այլ մի քանի ամիս պատրաստվում է դրան, եւ իրեն սիրում եմ եւ բարին եմ մաղթում, եւ արդեն իր մրցակից էլի ժառանգության դպրոցի շրջանավար Դանիել Բախշյանը, որ արդեն ելքի
ստացվեց ազատ դեմոկրատների հետ, բայց ստացվեց ելքով, եւ հիմա արդեն Զարուհին եւ Անահիտը ինչ որ անում են մեր վարչության նիստում, դուք էլ ներկա չեք, հիմա իրենք կանեն ավականին, դուք կտեսնեք իրենք ինչպես ժառանգությունը իրենց տվել է, նաեւ ոչ տվել է, իրենք են իրենց շնորհքով, բայց մենք իրենց մատուցել ենք. Լավը վատով հիմա ժառանգությունը անբավ չկա, բայց շատ ներկա է. Ընդդրությունները իրարից շատ դարբեր են. Ես կարծում եմ անձնական դասակետ, որ պատճառներից մեկը, որ փոխվեց ծածված հանրաքվե ամեն ինչով այս ընդրագարկը, այն է, որ դեմ դիմաց Ախոյանների գրիվով, Դավիթի և Գոլիաթի և այլ, հայ ժողովուրդը շատ շուտ է կողմնորոշվում, և Ռաֆի Սերժ դիմակայության մեջ շատ շուտ կողմնորոշվեց. Եվ Սերժը, պարոն Սարգսյանը, այևս չուզեց ռիսկի դիմել, և ուրեմն լղոզված անոմալիկ Սան Մարինոից ռեյտինգային, չգիտեմ ինչ, բերեցին այն վիճակը, որ ոչ թե մեկը մյուսի դիմաց է, որ ընկալելի է ժողովրդին, այն լղոզված միջկուսակցական վիճակ է, հա, իսկ եթե գյածված քո ասած, ուզեմ որ քո, չէ, ուզեմ որ քո հարցը լինի գրանցված, քո խոսքերով, ես ասում եմ, դու էլ ասի, դու էլ ուզեմ որ ինտեգրալությունը ապահովելով քո հարցը հնչի, քո իսկ լրատվամիջոցի մեջ, եւ ես ասում եմ որ այդ դեպքում, որ ժողովուրդը, ինչպես դու ասացիր, ինչ ասին, ծախվեց, դու ասի, ինչ ասին, որ անգամ 10,000 դրամով, անգամ ֆինանսական վարչական ավելացում, նրանք ազատ էին, գնացին տվեցին, ուրեմն տվեցին, ուրեմն, ուրեմն, այդ դեպքում, երբ որ չկար արդեն Ախոյան, գային գուսակցություններ, հա, եթե երկրորդ, պաշտոնապես, երկրորդ կամ երրորդ տեղը գրաված գուսակցությունը ինքը չորոշեր գնալ փողոց, արդեն իմաստ չուներ հերթական անգամ գնալ այդ ամենիչ։ Իմ ժամանակ մենք հաղթեցինք, ժողովրդը գիտեր, աշխարը գիտեր, լրագրողները գիտեին, միայն Նիկոլն էր, որ ուշացումով եկավ Միացյալ, մնացածը չգային, դաշնակցությունը արեցպես թեթև, բոլորը ուշացումով եկան, Հայաստան, Սպյուր, գնացներ, Հացատուլ, Օրտնանք, 1001 էսպես ուղերձներ, բայց արդեն ուշացած էր, արդեն ուշ էր, ես չեմ ուզում, որ հաջորդ անգամ ուշ լինի, իսկ այս նոր օրենսգրքով շատ դժվար է, որտեղ այլևս մարդկային չէ, անհատական չէ դեմ դիմաց, այլ այսպես գուսակցական բան է, դրա համար եթե թեկուզ քո ասած ընդրագաշակով, ձեր ասած գեղձիկով բանով, եթե բարգավաճ Գծարուկյան դաշինքը զոր օրինակ, կամ երրորդ տեղ զբաղեցրած ուժը, ինքը եթե չգնա, ես կարծում եմ իմաստ չունեմ, իսկ նույն Նիկոլին, որ հանդիպեցի մի քանի օր առաջ, բադաման, ասի որ ժամանակին հաղթանական ոչինչ էր, չէ, հիմա արդեն ասում փոխվել է, կյանքը փոխվում է, ընդրությունները փոխվում են, օրենքները ճիշտ է սխալ փոխվում են, մենք հիմա գտնվում ենք փոփոխված նոր իրավիճակի մեջ, և մեր այսօրվա զրույցը ուղված է, որ այս նոր վիճակում մենք այս հարցը պատասխանի միջոցով հասկանանք, թե մի քուցե ուր կարող ենք գնալ, ես վերջին պատասխանները չունեմ, ես չեմ խնդրում, որ որևէ մեկը իմ հանրային առաջարկի շուրջ, իմ շուրջ, ժառանգության շուրջ հավաքվի, մենք հավաքելու խնդիր չունենք, բայց եթե կա քաղաքացիական, քաղաքական այդ գիտակցումը, որ թեկուզ գյածված այս հանրաքվեից օրենսգրքից հետո պետք է գնա գուսակցությունների խոշորացում, պետք է գնա հասարակական քաղաքական ուժերի միավորում, պետք է լինի քաղաքացիական զանգվածի, շարքային քաղաքացու լիազոր մասնակցություն այս ամեն ինչի մեջ, ուրեմն այո, կարող եք համարել, ես կշարունակեմ, չնայած զաղրանքի, հեկնանքի պատասխաններին և 1001 դատական ինչ-որ վճիռների իմ նկատմամբ, մենք պիտի շարունակենք այդպես անել, բայց այն, որ մենք ենք նախաձեռնում ինչ-որ կոնկրետ ձևաչափ, որ մարդիկ կան, այդպես չի գա, ամեն մեկը պիտի ինքը նախաձեռնող լինի։ Քանի ինչ է, Սոնա ջան, իմ բաբերս եղել են դաշնակցական, ես էլ եղել եմ երիտասարդ, այո, այսպես եմ պատասխանում, այսպես է, մեր վիճակ էսպես, ես եղել եմ երիտասարդական դաշնակցական
գազմագերության ղեկավար, բայց որոշել եմ չմտնել դաշնակցություն տարբեր պատճառներով, հարկելով հանդերձ այդ ամեն ինչը, որը ներկայացնում է դաշնակցությունը։ Դաշնակցությունը նաև մեծ ունի մեծ սխրանքներ եւ մեծ սխալներ ունեցել է պատմության մեջ եւ ունի այսօր։ Ես կարող եմ հետեւյալը ասել, որ ինչ որ ես եմ տեսնում ներկայացնում, ավելի քան հեղափոխական դաշնակցությունը այսօր դարձել է խիստ պրագմատիկ, խիստ գործնաբաշտ։ Ընդրության միջոցով չես կարող, ուրեմն գնա կոալիցիա։ Ես դաշնակցական չեմ եւ չեմ կարող ուրեմն դատել։ Եվ հասկանում եմ, միգուցե քաղաքականության մեջ դաշնակցությունը ավելի ճիշտ է, քան ես։ Որտեղ վերջում իրենք հիմա ունեն նախարարներ եւ մարզպետներ, մենք չունենք, մենք դրսում ենք, խնդրեմ։ Բայց ես ուզում եմ, որ դաշնակցությունը առողջանա, ես ուզում եմ, որ դաշնակցությունը հասունանա, ես ուզում եմ, որ դաշնակցությունը դառնա իմ բաբերի, Էրզրումցի եւ Խարպերցի բաբերի դաշնակցությունը։ Եվ դրա համար ասում եմ, որ մենք ենք սխալական, բոլորը սխալական ենք, գան դաշնակցության մեջ շատ առողջ ուժեր, պատրանք չեմ դաձում, որ դաշնակցությունը դուրս կգա կոալիցիայից, զիջի իր բարիկները, բայց նաև կարող եմ ասել, որ մինչև ընդհանուր ժողովը, որ հավանաբար հաջորդ տարի կլինի, ճիշտ է, թե չէ, դեկագեք։ Ես Պարոն, այս հայտնի մարտին ըստ երևույթին չպատասխանեց։ Խնդրեմ, խնդրեմ, որ պատասխանած լինեմ։ Ոչ եք անում, առաջարկ եք անում, որ բոլորը միանան։ Այո։ Ոչ եք անում։ Ոչ միանան մեզ, որ միանան վերջապես։ Միանան։ Միանան։ Այդ բոլորը համախումբ են։ Այո, չէ, չէ, արգա հարց մնաց։ Ինչի՞ շուրջ միավորվի։ Ես գտնեմ, գտնեմ նորից, գտնեմ։ Լավ, արդյոք մի լավ է։ Սահմանադրական, քաղաքացի սահմանադրական ազատությունների, սահմանադրության, թեկուզ գյուղ, սա դժվար է, որովհետև գիտենք, որ գյուղձված են բոլոր սահմանադրությունները, մի քիչ անհետ խոսակցություն է սա, բայց դե ֆակտո ընդունենք, որ գա սահմանադրություն, ուրեմն այդ նույն թղթի վրա գտնվող սահմանադրության լույսի ներքո քաղաքացու իշխանության եւ իրավունքի ապահովում, իրաժանապատվությունը սեփական երկրում, որ ինքը չարդախախտի։ Երկրորդ, դա որպես հիմք, պետության բացարձակ ինքնիշխանություն եւ չգաղվածություն ոչ Ռուսաստանից, ոչ Ամերիկայից, ոչ Եվրոպայից, ոչ Չինաստանից, այլ բազմավեկտոր հավասարակշռված քաղաքականություն, եւ երրորդ, ազգային շահ, որը ենթադրում է Արցախի ճանաչումը կամ միավորումը Հայաստանի, Արցախի սահմանադրական տարածքային ամբողջականությամբ, որից հետո մայրաքաղաքները Ստեփանակերտը եւ Բաքուն, Երևանը նաեւ կարող են բանակցել որքան ուզենան քաղաքականների անվտանգության մեխանիզմների սահմանի սահմանազատման դելիմիտացիայի մասին, բայց միայն այն բանից հետո, որ Արցախը իր տարածքային ամբողջականությամբ տարածվի։ Ես ասում եմ, որ սա ոչ ժարան, ասեմ, չեմ ասա ժարանկությունն է, շատ գուզային, որ իմ ասածը նաև լիներ դաշնակցությանը։